Դեկտեմբերի 25-ին տեղի ունեցավ Սևան համայնքի ավականու տարեվերջյան նիստը։ Համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը իր խոսքում, ամփոփելով 2018 թվականին համայնքապետարանի կատարած աշխատանքները, նշեց, որ 2018 թվականին տարվա լավագույն համայնք ճանաչված Սևան քաղաքի համար տարին եղել է լուրջ ձեռքբերումների տարի և քրտնաջան աշխատանքի շնորհիվ այսօր կարող ենք արձանագրել, որ մարվել է համայնքի պարտքերի մեծ մասը։ Երկու տարիների աշխատանքը այսօր իրական արդյունքը տվել է։ Պարտքերի հետ կապված արդեն որոշակի իրեք պարտքերը փակվել է։ Տարվա ընթացքում լուրջ ձեռքբերում էր, որը միայն համայնքապետի կամ համայնքապետարանի աշխատանքի շնորհիվ չէ, նաև ավականների։ Ես իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել առաքիցօգտներով ուզում իմ համայնքի աշխատակազմի, համայնքի ավականների համից շնորհավոր ենք մեր ազգաբնակչությանը, գալիք 2019 թվականի կապակցությամբ, մի Սևանը ճանաչվել է տարվա լավագույն համայնք, որի մեջ բոլորիս ներդրումը հավասարակարծում են, դա ավելի պարտավորեցնող է դարձրել մեզ և կարծում 2019 թվականի ընթացքում բոլորս միասին փնենցանենք, որ մեր Սևանը դառնա մեր բոլորի երազանք Սևանը, պահպանենք մեր տարվա կատարած աշխատանքը, մեկս մեկին շնորհավոր ենք, մեր ազգաբնակչությանը շնորհավոր ենք և պատրաստակամություն հայտնենք 2019 թվականը ավելի բեկումնային տարի Սևան համայնքի համար դարձնելու։ Համայնքի ավականին անցավ օրակարգային հարցերի քննարկմանը։ Դրանք 4-ն էին։ Առաջինը քննարկվեց 2019 թվականի բյուջեի նախագիծը։ Այն արդյունքահեն է, մշակվել է հիմք ընդունելով համայնքի 2017-2021 թվականների զարգացման հնգամյա ծրագիրը, նպատակ ունի որոշակի ֆինանսական ռեսուրսների ներդրման դեպքում տեսանելի դարձնել արդյունքների ձեռքբերումը, ձևավորել ներդրված ռեսուրսների և ստացված արդյունքների միջև ինտեգրված կապ, ապահովել բյուջետային ծրագրերի միջոցառումների ու գործողությունների կատարման թափանցիկությունն ու վերահսկման արդյունավետ մեխանիզմ։ Աշխատել ենք ծանրաբեռնված, թափանցիկ և հրապարակային, նշեց համայնքի ղեկավարը։ Ընդհանուր առմամբ բյուջեն որոշակի հետ ավելացել ենք ավակագրումների տեսանկյունից, հիմնականում գիտեք, լավ աշխատանքը գալի է սեփական եկամուտների ճիշտ ավակագրումը, եթե ճիշտ ավակագրումը կատարվում է, ուզում շնորհակալություն հայտնեմ, այս տարի ուսումնական դոտացիան էլ ավելանում կառավարությանը և կարծում 19 թվականին արդեն հնարավոր կլինի զրահական տեսքով ունենալու Սևան համայնքը։ Իսկ ծրագրերի մասին բոլորը կտեղեկանեն 19 թվականի ընթացքում ինչ ծրագրեր ենք նախատեսել, եթե առաջարկություններ են լինի, մենք սիրով կքննարկենք։ Համայնքի բյուջեի կազմման հիմնական տեսլական այն է, որպեսզի դերբազատվել հիմնական պարտքատեսակներից, գիտեք դուք, որ մեր մոտ դեռևս 12 թվականից առաջացել են պարտքեր, դերբազատվելով այդ պարտքերից հնարավորություն ստեղծել զարգացման ուղղություններ մշակել ամբողջ համայնքի համար։ Բյուջեի ծախսերի, կլինի կոմունալ, կլինի ցանկացած նախադպրոցական հիմնարկություն, կլինի աշխատակազմի ծախսեր, որևիցե մեկը, եթե վերապահում լինի, մենք այնքան բաց ու թափանցիկ ենք աշխատում, յուրաքանչյուրն այդ հնարավորությունը ձեռված է։ Կարան գան, մտնեն ցանկացածը, պահանջեն, հստակ տեսնեն այս աշխատանքի դիմաց ինչ է կատարվել, ինչից արդյունք են կարացի հասնել։ Համայնքի 2018 թվականի բյուջեում առաջին անգամ համեմատած նախորդ տարիների հետ 2018 թվականի դեկտեմբերի 1-ի դրությամբ ապահովվել է սեփական եկամուտների 100%-ը գերազանցող կատարում։ Մենք 18 թվականի բյուջեից նշեմ, որ հասել ենք արդեն 100%-ի սահմանագծին, եթե երեկվա դրությամբ արդեն չենք անցել, նորից դրա համար շնորհակալություն կհայտնեմ բոլորին, պարոն Ղազարյանի գլխավորությամբ, մեր ֆինանսական տնտեսական բաժնի աշխատակիցների հետ, որովհետև դուք գիտեք, այս վերջի տարիների ընթացքում 17 թվականի Սևանը պլանը կատարել է 12%, այս տարի բարձրացվել է պլանային շնորհ 15 միլիոն դրամով և յուրախություն մեզ, արդեն հասել ենք 100%-ի սահմանագծին։ 2019 թվականի Սևան համայնքի բյուջեն կազմում է 643.950.000 դրամ, որից վարչական մասը կազմում է 550.6 դրամ, իսկ ֆոնդային մասը 143.9 դրամ։ Վարչական բյուջեից 54.9 կհատկացվի ֆոնդային բյուջեին։ Պետության կողմից հատկացվող դոտացիան նախկին 334.2 փոխարեն 2019-ին կկազմի 369.1 դրամ, մոտ 35 միլիոնով ավել։ Նշանակում է, պարզ ասեմ, մեր կառավարության աշխատանքի արդյունքը մտածում է համայնքային մասին։
ասել միանգամից, որ եթե 16, 15, 17 թվական էլ մեր դոտացիան 1-2 միլիոնով ընդամենը աճած պետք է արվում։ Ձեզ մեծ գումարով առաջին անգամ։ Առայժմ պակասեցվել է երաշտական դպրոցի հետ կապված ազգային նվագարանների համար պետական բյուջեից հատկացող 3.5 միլիոն դրամ միջակայքով սուբվենցիան, որի հարցը քննարկման փուլում է, եւ մյուս ծախսատեսակը քաղաքացական կառավարության ախտերի գրանցման բաժին 5.5 միլիոն դրամ միջակայքով։ Ընդհանուր առմամբ 18 թվականի բյուջեն եղել է 515 միլիոն, այս տարի 555 միլիոն, կամ 40 միլիոն ու կես 18-ական միլիոն դրամի չափով գումարային արտադրության մաս, տոկոսային արտադրության 7-9 միլիոն դրամ։ Բարձր ցուցանիշներ են գրանցվել սեփական եկամուտների հավաքագրման առումով։ Համայնքի ղեկավարը նշեց, որ քրտնաջան և հետևողական նույն աշխատելաոճը կշարունակենք նաև 2019-ին, ավելի բարձր ցուցանիշներ ապահովելու ակնկալիքով։ Հատուկ շեշտելով Սևանի կոմունալ տնտեսության տարվա կատարած աշխատանքը, նշեց, որ հատուկ ուշադրություն կդարձվի կոմունալ տնտեսությանը։ Սեփական եկամուտները 16 թվականին 125 միլիոն դրամ եք դրել, ամենամաքսիմալ հավաքագրումն եղել է 119 միլիոն դրամ, եթե չեմ սխալվում, մենք արդեն 18 թվականով 159 միլիոն դրամ ավելի գումար ենք հավաքել, ճիշտ է, կոմունալները մեջն է, բայց մենակ 15-20 միլիոն դրամ մենակ ապարքի հաշվին ավելացել արդեն հավաքագրումները, այս տարի արդեն 171-ին ենք հասցել։ Նախորդ տարի համեմատությամբ սեփական եկամուտների աճը նախագծվել մոտ 9.1 միլիոն դրամի չափով կամ 5.3% չափով։ Այլ եկամուտներ, այլ վճարներ, որը հիմնական մեծ գումարը իրենից ներկայացնում է կոմունալ տնտեսության գծով կենցաղային աղբանության վարձավճարները, եթե այս տարի 18 թվականին ուրեմն մոտավորապես 28 միլիոն էր նախատեսված, 19 թվականին հաշվի առնելով հավաքագրման մակարդակի բարձրացումը հասցվել է մոտ 30-31 միլիոն դրամ։ Մյուս եկամտատեսակները, դրանք երաշտական դպրոցի ուրեմն ծրողական վճարներ են, հիմնականում դաշնամուրի բաժնի գծով, երկրորդ գործիքների գծով 3000 դրամ, դաշնամուրի գծով 6000 դրամ, մոտավորապես 8 միլիոն տարեկան հաշվարկի մտցված բյուջեում։ Դեռևս 2016 թվականի վերջին համայնքապետարանի աշխատակազմի պահպանման ծախսերը Սարգիս Մուրադյանի առաջարկով նվազեցվեցին տնտեսումներ ունենալու համար, որոնք այս երկու տարիների ընթացքում տվեցին իրենց դրական արդյունքը, մարվեցին հնուց կուտակված պարտքերը։ Որ երկու տարի մեր քաղաքը, երբ որ կհասցնենք զրոյաշարի մակարդակի, որ արդեն այդ երկու սարվա ավտոտնամսվա աշխատարանից կվերջացնենք, ուժուդուգաններից կվերջացնենք, հիմա չէ, հիշենք նորից հինորելը, որ մենք 25 միլիոն դրամ բարձր թողել ենք, 55 միլիոն դրամ տարանորից պակասենք գրատեր, մենք ես կան տնտեսումներ խեն կարը, որպեսի կարանանք բալանսի բերենք, մարդիկ ժամանակին աշխատավար ստանանք, քաղաքում ասպատարակը կատարվի, մարդիկ հասկանան երկու ամիս ուշացումով դի աշխատավար չստանան, հիմա պարկաստում կարացին ենք երկու տարվա ընթացքում բերել ենք այդ բալանսին, հիմա ուզում ենք 19 թվականին որոշակի մեր խոստումը կատարենք, որ մարդիկ տենան, որ մենք ինչ ժամանակին ասել ենք, դա չենք ասել պրոստ ասելու համար, սա ասել հասկանում ենք, եթե ավելա նրա համար, որ այսօր քաղաքը կարացին ենք ինչ-որ մի վիճակի հասցնենք։ 2019-ի փետրվարից կաշխատեն համայնքի բոլոր կազմակերպությունները։ Ես ես տարվա մեջ նախատեսում եմ, ուզում եմ որոշակի քննարկման արդյունքում կզան եզրահանգման հնարավոր կլինի փետրվարից այս տարի վերագործարկել մանկապարտեզները, կարծում եմ, և որոշակի մենք պատասխանատվություն ունենք բոլորս միասին ստեղի աշխատակազմի որոշակի մարդկանց հետ, որ 16 տվականի ընթացքում աշխատավարձի որոշակի նվազում բաժնի պետերի և աշխատողների և ամբողջ ստեղի կոլեկտիվի, և կարծում եմ ակնկալենք քննարկենք որոշակի միջոցները բարձրացնելու համար։ Մենք մեր ցանկացած խոսքում կատարել ենք, ուզում եմ ասեմ, բոլորը կտեսնեն, որ մենք մեր ասացները կատարում ենք, աշխատակազմի պահպանման ծախսերից այս տարի ևս 10 միլիոն դրամ հնարավորություն ունեն տնտեսում կատարելու։ Մենք վերջի, չգիտեմ, 15 ասեմ, 20 տարիներին ասեմ, մշտապես գիտեք, դա ամենաանհանգստացնող հարցն է, հունվար, փետրվար ամիսները, երկու ամիս բոլորը պարապուրտ չեն նստել, բոլորը իրենց հաշվին գրել են, իրենց 60-ը նստել են, ոչ աշխատավարձ են ստացել, ոչ 2/3 են ստացել։ Մենք առաջին տարին եղել է 2018 թվականը, որ փետրվար ամսին բոլորը ստացել են 2/3-ով աշխատավարձ։
դուք գիտեք, որ վերջի 18 տարում դա չի, մենք էլ նաև խոստացել էինք, որ եթե մեր բյուջեի կարգավորումները տեղի ունենան, մենք մեր պարտքերը հնարավորություն ունենք մարենք, խոստացել էինք նաև, որ արդեն փետրվար ամսին ոչ թե կվճարեն 2/3, այլ նսկանենք, որ մեր մանկապարտեզները, մեր պետական հիմնարկները աշխատեն։ Հիմա մենք փորձում ենք մեր խոստումը կատարենք, ոչ թե փետրվարին անձնակազմին վճարենք 2/3, այլ փետրվար ամսին ընդհանուր մեր վարկերը գործեն։ Դի մեծ ձեռքբերում ալելու, ես ասում բոլորը արդեն հասկանում են ինչի մասին եմ ասում։ Շատ լավ։ Որտեղ 15-20 տարի 2 ամիս մարդիկ ոչ թե 2/3 են ստացել, այլ իրանք չեն աշխատել։ Հիմա մենք այս տարի եթե հունվարին կարողանանք որոշակի տնտեսում անենք մեր պարտքերի հակարտակի միջազգային, փետրվարի 1-ից արդեն ստաբիլ մարդիկ կգնան աշխատել մանկապարտեզ։ Իհարկե, բոլորը մանկապարտեզներ երաշխիքի մասնակցած բոլորը։ Ավականին երկրորդ հարցով փոփոխություններ կատարեց 2018 թվականի բյուջեում, իսկ երրորդ հարցով հաստատեց Սևան համայնքի սեփականություն հանդիսացող գույքի 2018 թվականի տարեկան գույքագրման արդյունքները։ Համայնքի ղեկավարի աշխատակազմի պահպանման ծախսերը 4 միլիոն դրամի չափով տնտեսում ունեն, եւ այդ տնտեսումները ուղղվում են այն կազմակերպություններին, ողջունել, որոնք որ որոշակի չափով փոփոխության հետևանքով այսօրվա դրությամբ պակասորդ ունեն։ Խոսքը գնում է նրա մասին, որ մենք աշխատում ենք ամբողջ տարին զերոյացնել, այդ թվում դեկտեմբեր ամսվա սննդի ծախսերը։ Ոչ միայն սննդի աշխատավարձով զերոյական դիրքով դուրս են գալի 17 թվականից, այսինքն մեր ողակների մասով ոչ մի տեսակի պարտ մենք չենք ունենալու։ Ունենք ընդամենը 56-7 միլիոն դրամի պարտ, դա երկու պակասի մինչև տարի վերջ, կմնա ընդամենը երևի թե 50 միլիոն դրամ։ 16 թվականին, եթե մենք ունեինք մոտավորապես 175 միլիոն դրամ, այսօր պատկերացրեք մնացել է 50-55 միլիոն դրամ։ Ուրեմն 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ համայնքապետարանի հաշվեկշռում առկա է եղել 457 միլիոն 504,071 դրամի հիմնական միջոցներ, շենք շինություններ, տրանսպորտ եւ այլն։ Տարվա ընթացքում ոչ մի տեսակի դուրսկերումներ, համակային ոչ-արտադրային կազմակերպություններին անհատուց անձնման դեպքեր չեն եղել։ Ուտկագրվել են ընդհանուր առմամբ 81 միլիոն 840,663 դրամի հիմնական միջոցներ։ Օրակարգի 4-րդ հարցով Սևան համայնքի ավականին արտոնություններ սահմանեց Սևան համայնքի ֆիզիկական եւ իրավաբանական անձանց հողի հարկի եւ գույքահարկի գծով։ Տարեվերջյան ավականուն իստի վերջում համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը շնորհավորեց Գալիք Համանորի եւ Սուրբ Ծննդյան տոների արթիվ եւ հավաստիացրեց, որ 2019 թվականին Սևանում կիրականացվեն բազում համայնքապահպան ծրագրեր։ Իսկ ավականու անդամ Կամո Ավաքյանն էլ իր հերթին շնորհակալություն հայտնեց Սարգիս Մուրադյանին համատեղ արդյունավետ աշխատանքի համար, հավելելով, որ կատարված աշխատանքը Սևան համայնքում լիովին ծառայել է իր նպատակին։ Այդ ավականների անունից ես որպես ավականների նախարարման առաջին շնորհակալություն արդենք ձեզ, որ կարողանում է 18 թվականին ձեր կատարած ձեր սեզոն աշխատանքների համար, ես ոչ թե մենք ես եմ ասում, ես որ Սևանը ազգագրությունը թեմայով խոսում, որ իրոք Սևան քաղաքը են աստիճաններ ասել, որ երևի 3 տարի հետո կաստի Եվրոպա։ Եվ խոսքով արդյունքը կատարած աշխատանքի շնորհքը արդեն ցույց տվեց մրցանակները, որը որ այսօր Հայաստանում ճանաչվել Սևանը որպես լավագույն համայնք։ Ես ուզում եմ շնորհակալություն արտել մեր քաղաքապետարանի ողջ ազնվականից, բարեկեցություն պատկաճառված աշխատելու համար, ինչպես նաև մեր բոլոր ողակների աշխատողների ցանկանակ բոլորին խաջակցություն ու երջանկություն, հատուկ շնորհակալություն մեր Սևան քաղաքի պատվավոր քաղաքացի Աշոտ Ավետի Սահակյանին մեր բարեկորտության համար, որը այսօր չի կարելի անտեսել ու չկարողանալ հազար աշխատանքի կատարել իրոք պատվավոր Սևանի շնորհակալություն։ Եվ ցանկանում եմ 19 թվականին մեր բոլոր Սևան քաղաքի ազգագնացքը շնորհավոր ավանդի կապակցան ցանկանում բեռնավոր աշխատանք մեր քաղաքապետարանին ու կանաչ ճանապարհ։ Դրամայինքի ավականու աշխատակազմի անձ ևս մեկ անգամ շնորհավոր ենք բոլորին Գալիք տարվա հետ կապված, ցանկանում բոլորին քաղաքի առողջություն, արժեքություն։ Մենք էլ ես մեր ձեռքբերումներ ավելի պարտավորեստով դարձնենք մեր համար, շնորհակալություն հայտնենք այն մարդկանց, ովքեր իրենց աշխատանքով, իրենց աջակցությունով մշտապես եղել են համայնքապետարանի ավականների մեր կոլեկտիվի կողքին, ովքեր ներդրում են քաղաքի ցանկացած
առաջ խաղացում գրանցած հարցի մեջ, նորից ու նորից շնորհակալություն բոլորին, եւ ես ինձ ավելի պարտավորեցնելու կարծում եմ 19 թվականի հաջորդ տարին փակելուց մենք ավելի նորարար ձեռբերումներ ենք ունենալու բոլորս միասնաբար Սևան Սուրեն Վարսեղյան, Արգան Պողոսյան, Սևանի STV-1 հեռուստաընկերություն, Գեղամաոր։